Շնորհակալություն, ինչպես գիտեք, արդեն հրապարակել է ես այդ հաշվետվությունները 17 եւ 18 թվականներին, որտեղ 30 անգամ աճ էր գրանցվել, հիմնական մտահոգությունը այդտեղ էր, որ 17 թվականի նկատմամբ 18 թվականին 30 անգամ աճ էր գրանցված ըստ համաշխարհային բանկի այդ փոխանցումներում։ Դա տարեկան հաշվետվություն է, այսինքն դա հաշվետվություն է ամբողջ աշխարհի բոլոր երկրների միջև փոխանցումների վերաբերյալ, այսինքն դա տարեկան հաշվետվություն է եւ ամիսները չի պարզաբանվում։ Առաջին հերթին ես դիմել եմ մեր կենտրոնական բանկին, կենտրոնական բանկը պարզաբանել էր, որ դա ըստ իրենց ունեցած տեղեկատվության որոշակի մեթոդաբանություն է եւ բազային արժեքները դա այն միգրանտներն են, այսպես ասած տեղափոխված անձինք, որոնք 90-ականների սկզբին, երբ որ արդեն պատերազմական իրավիճակը սկսվեց եւ Հայաստանից որոշ մեր ադրբեջանցի բնակիչներ, որ այստեղ էին բնակվում, գնացին հետ Ադրբեջան եւ այնտեղի մեր հայերը վերադարձան եւ ասես որ բանաձևի հիմքում այդ թվերն են, մոտավոր ինչ որ հաշվարկներ են կատարել եւ այդ 211 միլիոնը դուրս է բերվել ըստ իրենց բանաձևի։ Այդտեղ հիմնական հարցը իմ մոտ ցակեց, բա եթե այդպես է, այդ բազային արժեքները չեն փոփոխվել, այսինքն մենք 90-ականներից էսկոմ որևէ տեղաշարժ չենք ունեցել, ապա ի՞նչն էր հիմքը, որ համաշխարհային բանկը 30 անգամ աճ էր գրանցել, 7 միլիոնը դարձել էր 211 միլիոն։ Այդ հարցի պատասխանը մինչև օրս չտրվեց ինձ, ես ուզում որ իրենք գան մի հատ քննարկենք, թե ինչն է եղել պատճառը, ինչ վերաբերում է նրան, որ իրենց պատասխանի մեջ նաև նշված էր, որ իմ դիմումից հետո իրենք պարզապես հեռացրել են այդ հաշվետվությունը իրենց կայքից, որոնք ես պահպանել էի, տարօրինակ էր այդ ամեն ինչը, ես նաև ազգային անվտանգությանը դիմեցի, որպեսզի պարզաբանեն ինչ է տեղի ունեցել։ Ինչ վերաբերում է կենտրոնական բանկին, ես մեր կենտրոնական բանկի գործընկերների հետ մանրամասը քննարկել եմ, մենք ուսումնասիրել ենք ամեն ինչ եւ պարզ է, որ մեր բանկային համակարգով որևէ փոխանցում չի գրանցվել, նույնիսկ վրիպակներ չեն եղել, այդ մասով ես արդեն տվել եմ հայտարարություն, բայց ամեն դեպքում ինձ համար անհասկանալի է, որ համաշխարհային բանկի նման դիրք ունեցող կառույցը մեր պատերազմող երկրների նկատմամբ նման արդյունք է, ցուցանիշ է զետեղում իր հաշվետվություններում։ Ես անձամբ փորձել եմ համաշխարհային բանկում նայել ձեր ասած հաշվետվությունը, ուրախ եմ, որ դուք ասում եք ինչ-որ ֆրագմենտներ պահել եք, այդ հաշվետվությունը չեմ գտել։ Ես ուղարկել եմ հանձնաժողովին, որ ձեզ տրամադրել։ Չէ, հիմա կայքում կա։ Չէ։ Ես պարոն Եղիազարյանին խնդրել էի, ինքը ինձ ուղարկել է Excel-ի ֆայլով երկու այդ բազաները, մեկը 2018 թվականին էր, մեկը 2017 թվականին, այստեղ բավականին հետ նախ շնորհակալություն պարոն Եղիազարյան։ Ես բայց կուզեմ անդրադառնամ մի քանի։ Լավ, արձագանքեք, հետո ես Նախ ինչ նշանակում է, որ վեճը ինչ որ հնդիկի հետ է, ասենք դա ձեր տրամաբանությամբ, ասենք եթե Նյուտոնը որևէ բանաձև է հնարել, պետք է մենք մեղադրենք Նյուտոնը, ասենք հնդիկը 17 թվականին որևէ մեթոդ է արել, այդ մեթոդը կիրառում է ինստիտուտը, այսինքն մենք ինչ որ անձերի հետ խնդիր չունենք։ Երկրորդը, ինչ վերաբերում է նրան, ես հայտարարությունը արել եմ իմ կողմից պատասխանները ստանալ, երբ որ ես կենտրոնական բանկից եւ համաշխարհային բանկից ստացել եմ պատասխաններ եւ իմ մոտ հարցերը խորացել են, որ չկա, նոր եղել է հայտարարություն, այսինքն ուղղակի հայտարարություն չեմա։ Փաստը նա է, որ ամեն դեպքում համաշխարհային բանկի կողմից կա պաշտոնապես նման հաշվետվություն եւ դա հենց փաստն է։ Հիմա դուք ինչ որ փաստեր եք ուզում ասենք փաստը այդ հաշվետվությունն է։ Մի րոպե Գնահատական է, բայց ինչի արդյունքում է, հարցը դուք խեղաթյուրում եք, ինչի արդյունքում է այդ աճը գրանցվել։ Իմ հարցը դրան է վերաբերում եւ մինչեւ այսօր թե համաշխարհային բանկը, թե նաեւ կենտրոնական բանկի տված պատասխանից իմ մոտ ավելի է խորանում, թե որն է եղել պատճառը։ Հիմա ասենք մենք աչք փակենք, չնկատենք, թե համաշխարհային բանկի նման կառույցը ինչի է նման ազգային անվտանգության տեսանկյունից եւ նաեւ ասել, գիտենք որ միջազգային ատյաններում շատ են տարբեր հարցերով, ասենք դիվանագիտական որոշակի խնդիրներ լուծելու համար լոբինգներ արվում։ Հիմա ասենք երրորդ, չորրորդ երկրների համար շատ ընդունելի կլինի, երբ որ չգիտեն իրանք ավելի մանրամասն հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին, կնեն, հա, ասենք տնտեսական հարաբերություններ թող սկսեն, սահմաններ բացեն, առևտուր անեն, որտեսեք ըստ համաշխարհային բանկի իրանք հարյուրավոր միլիոնների
շարժ ունի, այսինքն այստեղ է խնդիրը, որն է եղել մեսիջը, ով է եղել այդ ինֆորմատորը, որ տվել է նման տեղեկատվություն, որ համաշխարհային բանկը նման հաշվետվություն է տվել։ Իմ ասածը սրա մեջ է եւ ցանկացած նման մանրունք մենք պետք է շատ ուշադիր լինենք, հասկանանք։ Իսկ եթե չեն տալիս պատասխաններ, դա ավելի է մտահոգում։ Արձագանքեմ, իհարկե մենք ամեն փոքր մանրուք պետք է հասկանանք, բայց նաև պետք է առաջնորդվենք փաստերով։ Ես ասացի փաստ համար 1, որ որևէ փոխանցում, ինչը նաև դուք եք փաստում, չի իրականացվում։ Հիմա երկրորդը ձեր ասացի մասով, ինչու է դա դրվել եւ ամենակարևորը իմ կարծիքով, ես էլ եմ ուզում հասկանամ, ես էլ ինքս փորձել եմ կենտրոնական բանկի իմ գործընկերներին հարցնեմ, հասկանամ, բացեմ կայքում կարդամ մեթոդաբանություն այդ հաշվետվությունը իդեպ, դուք եք փաստում, եթե տենց չի ասեք, որ հիմա կայքում չկա, այսինքն համաշխարհային բանկը հեռացրել է այդ հաշվետվությունը իր կայքից։ Փորձեմ մեկնաբանեմ, որ པարզ լինի, հա։ Ենթադրում եմ ամենայն հավանականությամբ, որ քանի որ դա գնահատական է, պայմանական, տեղահանված ենթադրում է, որ կա կապեր, այդ կապերի արդյունքում կան որոշակի ֆինանսական մոտեցումներ, որը անկախ երկրների միջև հարաբերություններից դրվում է որպես ելակետային տվյալ։ Այսինքն կապ չունի պայմանական Ֆիլիպին եւ Վիետնամ, Հայաստան եւ Ադրբեջան, եթե կա տեղահանված, մեկ շնչի հաշվով հնայով եւ այլ մեթոդաբանությամբ ինչ որ գնահատական է դրվում։ Հիմա կոնկրետ ձեր բարձրացրած հարցի հիմքում, հասկանալով, որ այդ մեթոդաբանությունը խոցելի է, ենթադրում եմ, որ համաշխարհային բանկը դա է հիմք ընդունել եւ իր ռեպուտացիոն ռիսկերից խուսափելու համար ջնջել կամ հանել է այդ հաշվետվությունը։ Բայց եթե ես սխալ եմ, այդ էլի դուք կարծում եմ պետք է նախաձեռնել, որ համաշխարհային բանկը պարոն Եղիազարյանի հետ հանդիպի, քննարկի, որովհետև կներեք, հիմա մենք բոլորովս հավաքվենք, քննարկենք ինչի է այդ մեթոդաբանությունը, ինչի է գնահատականը, կարելի է, բայց կներեք, հիմա մենք կարծում եմ օրակարգում այլ հարցեր ունենք։ Հա, նախ պարոն Մանուկյան, հարցը օրակարգ հանձնաժողովի նախագահի կողմից եղել, ես չեմ առաջարկել, հիմա ասենք դա ինձ վերագրել, չգիտեմ ինչքանով է ճիշտ, իսկ ինչ վերաբերում է նրան, որ դուք այս ամենը նշում եք, կարծում եմ, որ հարցին կարող ենք եւ լավատեսական մոտենալ եւ վատատեսական։ Հիմա ասենք մենք քննարկում ենք մի բան, որի իրական պատասխանը չգիտենք։ Հիմա դուք ասում եք կարող է այսպես լինել, ես ասեմ կարող է այնպես լինել, վատ տարբերակը։ Իմ խնդիրը նա է, որտեղ է եղել, ով է եղել այդ տեղեկատվությունը, որ եղել այդ, այսինքն իրենք նստեցին օթից գրանցեցին այդ հաշվետվությունը։ Եկեք բան անենք, հարգելի գործընկերներ։ Ինչ որ արդյունքների վրա է, չէ՞ լինում, ասենք, իզուր տեղը չի։ Ես մի փոքր բարձաբան եմ, հետո գործընկերներս էլի հարցը կտան, ինձ թվում է որոշ պարզություն կմտցնի։ Պարոն Եղիազարյանը ի սկզբանե, երբ որ այս մասին ելույթ ա ունեցել, ես ինչու որոշեցի, որ այս հարցը մտցնենք հանձնաժողովի նիստի օրակարգ, որը ինչպես նշեցիք երարցակման մեզ նայում են, որովհետև պարոն Եղիազարյանի մոտ անկեղծ մասնագիտական հետաքրքրություն է առաջացել, դա շատ լեգիտիմ հարց է, ինչ եղավ, որ 7 միլիոնից դարձավ 211 միլիոն դոլար, բայց ցավոք սրտի ձեր ելույթը որոշ թիմեր այնպես են օգտագործել, որ ստացվում է, որ դուք ապացուցում եք այն թեզը, որ Հայաստանում ինչ որ Ադրբեջանի կողմից այստեղ process-ներ են ֆինանսավորվել։ Ընդ որում մի հետաքրքիր տվյալ էլ ասեմ։ Ձեր ուղարկած բազաները ես որ նայում եի 2017 եւ 2018 թվականներին։ Ուրեմն 2018 թվականին Ադրբեջանից Հայաստան ըստ այդ մեթոդաբանության փոխանցվել է 211 միլիոն դոլար, Հայաստանից Ադրբեջան փոխանցվել է 84 միլիոն դոլար։ 84։ Հիմա 2017-ին նայեք ինչ է տեղի ունեցել։ Ադրբեջանից Հայաստան փոխանցվել է 7 միլիոն դոլար, Հայաստանից Ադրբեջան փոխանցվել է 174 միլիոն դոլար։ Այսինքն ստացվում է մենք էլ 2017-ին ենք այնտեղ ինչ որ process։ Այս այն որ ակնհայտ է, որ այստեղ կամ մեթոդաբանության կիրառման հետ կապված որոշակի խնդիր կա, դա փաստ է։ Այն որ 3 բան է պարզ, որ տեխնիկապես անհնար է դա տեղի ունենա, բոլորս ընդունում ենք։ Երկրորդը, որ եղել է խնդիր, ինչը նաև անուղղակիորեն ընդունել է կենտրոնական բանկը, ըստ այդմ հեռացրել դա էլ ենք ընդունում, ու եթե այս հարցը շարունակում է հետաքրքրել, իսկ ինձ հետաքրքրում է, մենք իրար հետ, եթե դեմ չեք, պարոն Եղիազարյան, կփորձենք համաշխարհային բանկից ստանալ այն հարցի պատասխանը, թե եթե բազային տվյալները նույնն են մնացել, այս մի քանի անգամյա շեղումները ինչով են պայմանավորված, բայց ֆիքսենք ինչի համար, որտեղ մեր հասարակությունը ցավոք սրտի այդ մեդիա մանիպուլյացիային մեկ-մեկ շատ է դրում, որ ֆիքսենք բոլորի համար, որ Հայաստան, Ադրբեջանից Հայաստան
2018 թվականին կամ 2017 թվականին գումար չի փոխանցվել եւ այդ հաշվետվության տվյալները արժանավորված չեն։ Խնդրում սա հաստատենք, մնացածը մասնավոր։ Այո, սա հաստատում եմ եւ ես ավելացնեմ, որ կենտրոնական բանկի հետ իմ պայմանավորվածությունը դեռ կա, մենք քննարկում ենք, թե ինչ տարբերակով կարող ենք լուծել այս համաշխարհային բանկի հաշվետվության առեղծվածը եւ վերջնական արդյունքը մոտավորապես մեզ համար ուզում ենք ֆիքսենք նա, որ իրենք այսուհետ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ կապված որևէ հաշվետվություն ներկայացնելով կամ ինչ-որ աստղանիշով նշեն, որ այստեղ որևէ բանաձևային մեթոդաբանության դեպքում պետք չի հիմնվել թվերը, որտեղ այստեղ կան խնդիրներ, կամ առհասարակ իրանք զերծ մնան մեր երկրների միջև որևէ ինչ-որ թիվ հրապարակելու մասով։ Սրա մասին դեռ պետք է քննարկենք, որ գանք, որովհետեւ նման դեպքեր, եթե կա նման մեթոդաբանություն, համաշխարհային բանկը կարող դեռ շարունակի եւ պետք է ամեն գնով մենք խուսափենք նման խնդիրներից։